քեզ բայրակտարող։ Ընտրում եմ մոտենակ այստեղ, մենք այստեղից լսեցիք, որ դուք դիմել եք դեսպանատներին, միջազգային հանրությանն, այս ամենը որակելով ապօրինություններ, խնդրում եմ, կարող եք մեզ էլ ասել, լավ չէր լսվում այդ հատվածից։ Այո, դե որ երկրում ապօրինություն այն ինչ անեք, դի ամբողջ աշխարհը հասանա, որ Հայաստանը ինչ բարքերա տիրում, ինչ բարքերա տիրում, երեք ամբողջ օրը պատգամավորներին հեապնդել են, դաշտերով, ձորերով հասել են կիրանցի մատուզները, մեր կյանքին է վտանգ ասպարնացել, ոտ են բարցրացել անոթաչ ու թրջող սարքեր, ամբողջ ստորաբաժանումները, ԱԱՑ ստորաբաժանումները, ոստիկանական ստորաբաժանումները, փրկարար ծառայությունը, ամբողջը հետապնդում էին, հետապնդում մի 10 շղթա, ոնց որ մի գեղարվեստական ֆիլմ նկարհանելու ցլնեն։ Ասեք, մարդ ամոթ է ազգում, ամոթ է, ամոթ է, անհարմար է մի երկրեմ, որ մարդկանց ազատ տեղաշարժ իրա, մենք առաջնային մանդատով ոշկված մարդիկ ենք, դի հանդիպենք մեզ ընտրողներ, մեր քուրեն եղբայրներին, մեր սրբազան հայրեն, հոգևոր առաջնորդ, հա, պետք է գնա, նորից էլի գյուղացիները երեք ամբողջ օրը նաև այդ էին ասում, ուզում են սրբազան հոր հետ խոսան, ծանր հոգեբանական ծանր վիճակի մեջ են մարդիկ։ Եթե մենք չպտիլենք իրանց կողքով, պտիլն իրանց կողքով, Վրաստանից գալիս են, խնդիր չկա, Իրանից գալիս են, խնդիր չկա, Ռուսաստանից գալիս են, խնդիր չկա, խնդիրը մենք ենք, ուզում ենք հասկանանք, մենք հասկանում ենք, որ Իլհամ Ալիևը որոշել է, որ մենք չպտի մտնենք, ստեղ իր աշխատողներին ասել է, որ չթողեք մտնեն, բայց սա վիճակ չի էլի, խայտառակություն ասա։ Են հենց տեղադրել գյուղի մեջտեղում, այդպեսի տեղ, ինչ կարող են։ Այո, այո, ինչ որ մի քանիսյուն տեղադրվել է, այսօր առավոտվանից գործողություններ էր արվում տեղ, այդ սյուների պահով։ Պարոն Դանիելյան, ասում են հատուկ գործողություն է կատարվում։ Այո, սահմանապահներ էլ կային, այո, սահմանապահներ, սահմանապահներ էլ կային։ Պարոն Դանիելյան, որ մասում են տեղադրվել, ասում են գյուղի բնակիչների տների մոտ է, որոշ դեպքում նաև կիսվում է։ Այդ դպրոցի շրջակայքում էլ ասյուն տեղադրվել, Կիրանց գյուղը, որ գրած է այդ դոմիկներից, այս կողմի վրա էլ ամիացյուն տեղադրվել, այսինքն գյուղը փաստացի այս պահի դրությամբ, եթե սյուներով նայես, կիսվում է երկու մասի, ասինքն ասում են ես մի կողմը հայկական ալնելու է, մի կողմը ադրեջանական, բայց որևից է մի մարդ ընդ է չի ապրելու, ոնց կարող այդտեղ մտնի ադրբջանցի և այդտեղ կարողանա մարդ ապրի, չի կարա ապրի, ցավ տանը։ Չէ, մարդիկ կան, մի ապրում են, ասենք նենց չի, որ այս պահին գյուղում ժողովրդը իրանց տները են, մեծամասամբ կարող մարդիկ լինեն, դուրս է կացլնեն բան, բայց հիմնականում տները են, խնդիրը դրանում չի, խնդիրը նրանում է, որ համ ապօրինի գործողություններ են կատարում, համ էլ չեն թողում, որ այդ ապօրինի գործողությունների ժամանակ մարդիկ, որոնք որ ընտրել են կամ մարդիկ, որ իրանք հոգևոր առաջնորդ են, գնանք այդ հասկանանք, գյուղ չեն թողում մտնենք, հասկանում եք։ Մենք կարճի մոտ ամբողջ գիշեր մեր գործընկերների հետ ընդեղ հերթապահել ենք, չեն թողել առաջ մտնենք, գյուղացիներից որոշ մարդիկ եկել են, մենք խոսացել ենք իրենց հետ, իրանք խնդրում են, որ ներս մտնենք գյուղ, որովհետև մեր քույրերը եղբայրներն են, մենք իրանց հետ կյանք ենք ապրել, հարցը մենակ էլ չի, սա մեր տարածաշրջանն է, մեր հայրենիքն է, մեր հողն ու ջուրն է, բայց ձեզ ասեմ էլի, ուրիշ մնացած մարդկանց խնդիր չկա, ասենք ես ընդ է տարբեր մարդիկ տեսել են, որ ներսում են, գյուղի ներսում են, խնդիր չկա իրանց։ Տարբեր մարդիկ ասելով ու՞մ նկատի ունեք։ Տարբեր երկրների քաղաքացիներ, տարբեր, չգիտեմ, շրջանների մարդիկ, տարբեր պետամարանիշների մեքենաներ, վերջը գնում գալիս են, փակ չի ճանապարհը, այցավը տանեմ, եթե հատուկ պահպանվող վայրա, այդ տարածքը պիտի ոչ մեկ չմտնի, գյուղացինելը տեղ չլնի, մարդեր չմտնի տեղ, հատուկ պահպանվող ամեն համար, սրբազան հոր համար, որ չմտնենք տեղ, գյուղ չմտնենք, այդ մարդկանց վերևից հրամանատրվա, ծուցում, այս մարդկանց չթողնել ես մսում։ Եվ նաև պարոն Դանիելյան, նպատակը պետք է ասել,
Նաև լրագրողներին ա վերաբերվում, լրագրողների մուտքն էլ ամբողջ։ Շատ կարևոր է նպատակը ասել, որ նպատակ ունեն ժողովուրդ ջան Երևանը կտրել Կիրանցից, անհուսության մտնոլորտ ստեղծել Կիրանցում եւ մարդկանց անհուսության մտնոլորտի մեջ սպառնալիքներով եւ կաշառելով կոտրեն եւ իրենց տներից հանեն։ Դա է նպատակը։ Լրագրողներին եթե մեկին թողել եք, այն մնացածին արդեն քանի ժամ է ես այստեղ կանգնած։ Տվեք, ես եմ։ Պրայս կողմից։ Այսինքն ես ճիշտ չէ։ Չի մտնես։ Խնդրում եմ։ Այո, բայց ես ծպայ են որնա։ Մի օր լրատվամիջոցներին եւս։ Դու ես որոշում լրագրողը։ Դու քեզ թե չէ։ Լավ է, բայց իրանցից բան։ Ներեցեք, բայց սա։ Ձեզ ասում եմ գնացեք ձեր ծառայության ծառի տակ։ Ավելի քան այն հատվածում 3-4 լրագրող կա, բայց այս պահ ABC մեդիան եւս չեն թույլատրում, որպեսզի անցնի այն հատված։ Այ քեզ բան արա։ Խնդրում եմ, թույլ տվեք անցնել այն հատված։ Չորրորդ իշխանություն եմ, դից մի խանգարի։ Թողեք լրագրողը անցնի։ Ինչի՞ պետք է ինքը անցնի։ Զորբա՞ է։ Զորբա է ծերած, հա։ Զորբնած պայքար։ Շեխ, ձերը չփչացնես։ Բացադրեք ինչ ընդհանուր վերաբերվում է լրատվամիջոցներին։ Անարգել կարող եք կանցնել։ Եկեք, որտե՞ղ է պետք անցնել։ Ներեցեք այս պատը տեսնեք։ Հարգելի ոստիկան, Մենք գնում ենք աշխատելու, հակառակ ուղին ենք, եկավ արժանը, եկավ արժանը, ուղին ենք, հետո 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 ուղին ենք, հետո
Հարգելի ոստիկաններ, մեր գործընկերներին թողեք, որ մենք աշխատենք։ Հիմա ոստիկանական պատը շարունակում է այստեղ կազմել։